Նա ուզեց պաշտպանել ընտանիքը, ստիպված դարձավ գանգստեր։ Լիքը մարդիկ այսօր կան, որոնց հետ ես խաղացել եմ, ունեն իրանք դերասանական կրթություն եւ այլ եւ այլ, բայց տախտակ են։ Ես կյանք բերնած ծրրդ այսպես չեմ խոսում։ Դամ ինչը կարող է تنس մեկը 5 վարկյան հետո տենաս Instagram-ում քեզ նշած ու հլես լկտին նայեք։ Բռնում եմ ու Բարև ձեզ, այսօր իմ հյուրը դերասան Դավիթ Աֆրիկյանն է։ Դավիթ, շնորհակալ եմ ինձ չմերժելու համար, ինչպես ես։ Լավ, ինչպես։ Լավ, մերսի։ Դավիթ, երկար ժամանակ դադարի մեջ է, իր ինչու։ Ահա։ Շատ تنس դժվար ու համետաքրքիր է, համդժվար է պատասխանել, համել։ Հսա սկսեմ պատասխանել։ Ինչի՞ դադարի մեջ, որովհետև երևի թե չկար تنس առաջարկ, որը կուզեի ընդունել։ Այսինքն հեսա կգամ, հա, նրան ինչի հենց այս առաջարկը ընդունեցի։ Ես միշտ ասել եմ ու կասեմ, որ շատ պիտի մեր բանը բարձրանա, սերիալների որակը, նկարահանման, ամեն ինչը պիտի բարձրանա, այսպես նոր հարթության վրա։ Հա, կարող է հիմա սերիալներ կան, որոնք այսպես շատ լավ նայում են մարդիկ, ինչ որ ռեյտինգային այդ բաներում, ցուցակներում առաջինն է, բայց պիտի բարձրանա, թեկուզ ամենայն սերիալը, հա, այսպես գլուխ կողմ մեր սերիալը, որը հիմա այսպես առաջինն է, ինքն էլ իր որակը պիտի բարձրացնի։ Մենք անընդհատ պիտի գնանք ինչ-որ մի բան կատարելու գործելուն, այս process-ի մեջ պիտի լինենք։ Ցավոք սրտի մի քիչ դանդաղ է լինում դա։ Լինում է, բայց դանդաղ է լինում, որ հիմա համեմատենք 10 տարի առաջ սերիալները Հայաստանում նկարահանվող ու հիմա, հաստատ տարբեր է, էլի, բայց դանդաղ է այդ process-ը կատարվում։ Ինչի էր դադարը, դադարը նրա համար էր, որովհետև նախ չկար այնց առաջարկ, որը ես կցանկանայի, կուզենայի լինել, նկարահանվել այդ սերիալում։ Ու այդ դրան զուգահեռ նաև ունեմ իմ բիզնես, փոքրիկ բիզնեսներ ասվածը, որ զբաղվում է իմ անձնական բիզնեսներով, փորձում եմ դրանք զարգացնել։ Ինչի ընդունեցի այս Շիրազի վարդը առաջարկը, Ելենան Արշակյան առաջարկը արեց, այստեղ հետաքրքիր բան տեսա ես, որ չեմ տեսել մյուս սերիալներում։ Նախ առաջինը կերպարի հետ կապված, որ ինքը հասարակ տղա չէր, որը տենց ուղակի սիրում է մի աղջկա ու գյուղից եկած մի աղջկա, իրանց մեջ տենց անթատ փորձություններ է լինում, հորողբոր տղեն դեմ է լինում, բան տենց մածուն հաց պանիր վիճակը մի քիչ չկար էլի, ավելի շատ ինքը ինձ ինչն է դուր եկել, որ կար կոնկրետ բան, հա, կերպարը կոնկրետ բռնցքամարտիկ էր, որը ինչ-ինչ պատճառներից ելնելով կոտրում է իր ձեռքը, ընտանեկան խնդիրներ եւ այլ եւ այլ, ու էլ չի կարողանում որպես պրոֆեսիոնալ բռնցքամարտիկ շարունակի իր գործունեությունը սպորտում, ու փորձում է եղբորը դարձնել, հա, բռնցքամարտիկ, որն էլ իր տեսակով լինում է մի քիչ հայերեն բարկա, չէ՞, բարադի։ Հա, այդ տղեն էլ փոքր եղբայրն է, տենց անդա չի ուզում տենց լուրջ զբաղվի եւ այլ եւ այլ, ու կար նաև բախում կրոնների, քրիստոնեություն, մահմեդականություն, այսինքն այդ շատ հետաքրքիր բաներ իմ համար, ու նաև տենց կարևորը նաև այդ մարդը, որ կանչում է քեզ առաջարկը անում, ինքը ոնց է ներկայացնում, եթե տվյալ մարդու հետ այդ քիմիական կապը ստեղծվեց, հա դու հասկացար, որ իր հետ կարող ես ճանապարհ անցնել նկարահանման, այդ շատ լավ է։ Հա, ու Ելեն Արշակյանի հետ, Ելենայի հետ այդ բանը تنس հենց միանգամից ստեղծեց, ես չէի ճանաչում, չէի աշխատել երբեք իրանց հետ, իրանց թիմի հետ, բայց تنس առաջին հանդիպումից تنس սկսած շուտ تنس հետաքրքիր բան ստեղծվեց, հետո արդեն իմանում ես ում է դա նկարահանվելու, այն մարդիկ ու պարտներներ ասվածները էլի հետաքրքիր մարդիկ էին, تنس կարելի ասել այդ պլյուսները تنس գումարելով գալիս եկան նրան, որ հա, կարելի է նորից վերադառնալ էկրաններ։ Այսօր երիտասարդների մեծ մասը երազում է հայտնի դառնալ, դու երազել ես այդ մասին։ Չէ, ես միշտ երազել եմ բժիշկ դառնալ։ Փոքր ժամանակ շատ հետաք, բժշկությունը շատ հետաքրքիր էր իմ համար այն ժամանակ։ Հետո ես նա շուտ մտածել եմ, վայ մեծանամ, դերասան դառնամ, բան արվեստի մոտ։ Այդպես բան չի եղել իմ մոտ։ Ուղղակի երբ որ ես գնացի թատերական ինստիտուտ, նախապատրաստական բաժնում էի սովորում 1 տարի,
ռեժիսորական։ Այդ ժամանակ հասկացա, որ չէ, ուզում եմ բան, դերասանական բաժին ընդունվեմ արդեն, որ գործերս տամ, հա։ Ու տվեցի դերասանական բաժին, այսինքն այդ ժամանակ է եղել այդ բանը, որ ես ուզում եմ դերասան դառնալ, բայց հայտնի դառնալը չէ, դից երբեք չի եղել, որ նստեմ մտածեմ, ասեմ, ինչու անեմ, այդ հայտնի դառնամ։ Այսինքն ուզեցիր եղբոր ճանապարհով գնաս։ Հակառակը ճիշտ։ Իմ եղբայրը ավարտել է ռեժիսորական կուրս։ Տենց են որ տնեցիք ինձ էլ էին տանում, դու էլ գնա ռեժիսոր դարձիր, բայց ասեմ որ ես հասկացա որ չի ախպեր, թողեք ես գնամ դերասան դառնամ։ Այդ ինձ ավելի է, որովհետև բանի ժամանակ այդ նախապատրաստական կուրսի ժամանակ, երբ որ դու գնում ես ինձ անդադ հետաքրքիր խաղալը։ Ես էլի գնում տուն են մտածում էիցուդներ էինք անում գալի տենց ամեն մեկս մեկի էիցուդում, բայց ինձ միշտ դուր էր գալիս որ ես խաղամ իմ ընկերների էիցուդներում, մեր փուչուրիկ է տեսարաններում, ես հասկացա որ Արմեն Մարուխյանն է տենց մի անգամ ասել որ նա դերասանական է։ Ու տենց գնացի ընդունվեցի Արմեն Մազմանյանի կուրսը։ Կինոից դուրս ինչ բիզնեսներով ես զբաղվել կամ զբաղվում։ Այնքան տարբեր բաներ եմ արել իմ կյանքում, տենց բիզնես ասվածը, հա։ Այո, վերջին բաները կարամ հիշեմ, որ երբ էր, մի տարի առաջ կարծեմ, մի տարի էր, թե երկու, չեմ հիշում, Թատերական ինստիտուտում, հա։ Երկու տարի առաջ, Թատերական ինստիտուտի բուֆետը, որը տենց Վավիկ Վարդանյանի ժամանակաշրջանից չէր վերանորոգվել ու շատ վատ վիճակում էր, որոշեցի ներդրում անեմ ու վերանորոգեմ ու իրան դարձնեմ ավելի այսօրվա lunch house, հա, սենց ասած։ Արեցի երկար, տենց մի 3 ամիս մոտավորապես վերանորոգում, բան, տենց չգիտեմ, եթե մարդիկ հիշում են, դու ես ինչքան հիշում, որ տենց իրան տենց շատ տենց սիրուն տեղ էինք սարքել։ Ինքը սկզբնական շրջանում լավ աշխատեց, հետո եկան ինչ-որ խնդիրներ եւ այլն, այդ ամեն ինչը ես անձնեցի, բայց եթե այն որ վերջին կարելի ասել բիզնեսներից էր, ինքը սննդի ռեստորանային բիզնես է, այտենց համարվում, սննդի ոլորտն է, որը միշտ ինձ հետաքրքիր է, նույնիսկ այտենց պլաններ կան ապագայի հետ կապված, ուղղակի COVID-19-ը փչացրեց բոլորիս պլանները 2020-ի հետ կապված, բայց ինքը ինձ հետաքրքիր է որպես բիզնես տեսակ, այս սննդի ոլորտը, անային սնունդ ասված, ունենալ մի հատ փոքրիկ ռեստորան, տենց ու տենց նվիրվել այդ ամեն ինչին, այնտեղ տալ համ համեղ սնունդ, համ լավ միջավայր ստեղծել մարդկանց համար, այդ շատ հետաքրքիր է։ Ես նույնիսկ այդ բուժու բիզնես ասվածում, այդ ինստիտուտի բուֆետ ասվածում, ու լիքը բան սովորեցի, հա, այդ ամենին, որտեղ դա առաջին փորձն էր այդ բոլորն, ու առաջ համարյա թե առաջին փորձն էր, դրանից առաջ սնունդներ էինք կար մի հատ բուժուրիկ բիզնես տեսակ, որը սնունդներ մատակարարում կինո արտադրությունների եւ այլ, այսինքն ինքը մենակ առաքում էր կատարում, հա, նկարահանման հրապարակներին։ Այդ բանի կար ժամանակահատվածում այդ բուֆետ ասվածի այնքան հետաքրքիր բան էր, տենց համ ինքս սովորեցի, համ տենց հետաքրքիր էր իմ համար, երբ որ դու կարողանում ես ստեղծես մի հատ միջավայր, որ մարդիկ գան հաց ուտեն, համ էլ իրանց լավ զգան։ Ես շատ մարդկանց եմ հիմա հիշում, այդ թվում նաև քեզ, որ գալիս էին ու տենց իրանց համար համ հաճելի էր այդ սնունդը, համ երաժշտություններ հաճելի, համ մարդիկ էին հաճելի, համ չգիտեմ, ամեն ինչ լավ էր, աուրան մուդ ասվածը, այդ տենց լավ ստացել էինք ու կարծում եմ, դա լավն է, պարզապես այնտեղ կային մի քիչ այլ խնդիրներ, որի պատճառով ես ոնց որ դուրս եկա այդ ամեն ինչի մեջից։ Ինչ խնդիր։ Մի այն ինչ որ ես մտածել էի, որ անեի, մի քիչ, ասենց ասեմ, երևի թե համապատասխան չէր, այսինքն ես մի քիչ շատ մեծ էի ասենց բռնել, հա, ասենց ասեմ, այդտեղ մի քիչ բուջուր էր պետք, այդտեղ ես մի քիչ շատ գլոբալ էի նայել այդ ամեն ինչին, բայց մի քիչ ավելի քիչ պիտի այդ ամեն ինչը անեի, հա, այսինքն ես բաժակի վրա կարայի մի հատ ասենց գիծ քաշե, այդ հերիք էր, բայց ես ասենց վերջը գծեր էի քաշե, մի հատ ներկել էի բան, հատ լույս էի դրել, այդ ամեն ինչ շատ լուրջ էր էլի, այդ ամեն ինչը, որը բերում է նայվ իր հերթին ֆինանսական մեծ ծախսեր, որը չէր ծածկվում դրա արդյունքում, այսինքն բիզնեսը ինքը դառնում էր ոչ շահավետ արդեն։ Ու տենց որոշեցի, որ
դուրս գամ այդ ամեն ինչի մեջից, բայց հիմա չգիտեմ, շարունակվում ասեցի, որտեղ ինձանից հետո մեր ծանոթներից մեկը վերցրեց, շարունակեց, ինքն էլ կարծեմ չկարողացա, հիմա չի դիզայներական, այդ էլ ես դու տեսել։ Դուտել եմ ես տեսել, ես միշտ ակտիվ հետևորդն եմ քո։ Դիզայներական ստուդիաներ ենք ունեցել, որը տենց ավելի շատ ինքը կարճաժամկետ, սենց ասեմ բիզնեսը, աշխատում է ամանորյա օրերին, բայց ինքը իր տեսակով նորություն էր Հայաստանի համար, մենք միշտ սովոր ենք, չէ, ինչ-որ ծնունդ կամ նոր տարվա, չի գիտեմ, մի տեղ գնալուց մի բան տանել, մի քաղցրավենի կամ նվեր, բայց միշտ տենց ես հիշում եմ, օրինակ, մենք գնում էինք ներքևի խանութից 50 դրամանոց են տոպրակներ առնում, դնում մեջ այդ բամբաներ կեն ու արաղը, ու տենց գնում էինք, բայց կարել է տամենչը գեղեցիկ պատեթավորել, ու ավելի դու կարող ես առնել ինչ-որ միատ պուջուրիկ չիրեմ խմիչք, որը արժե պետ չի հա, մեծ տենց գումը, 3,400 դրամ, բայց իրա գեղեցիկ պատեթավորումը ավելի ներկայացուցչական դարձնի այդ նվերը, որ 11-ին ինքը տենց հաճելի զգա իրան, այդ կուլտուրան կարելի ասել տենց փորձեցինք բերել Հայաստան, առաջի անգամ այդ ամեն ինչ արվեց 3 տարի առաջ, հա, 3 թե 4 արդեն չեմ հիշում, փորձնական արվեց այդ ամեն ինչը ու շատ լավ տենց արդարացրեց իրեն, ու արդեն անցած տարի բոլոր մոլերում այդ ստուդիո տաղավարները դիզայներական կային, ու արդեն է, որ ինքը իր ձեռագիրն ունի, ինքը արդեն իրեն ճանաչում էին մարդիկ, ու ինքը տենց հետաքրքիր կոնցեպտ ստացվեց, որ մտադիր էի այս տարի նույնիսկ իրան ընդլայնել մինչև անգամ Եվրոպա, որտեղ չկա, այնտեղ այդ կուլտուրան կարելի ասել Ամերիկայից ու Եվրոպայից է եկել այդ փաթեթավորում, բայց այնտեղ տենց հատուկ տեղեր չկա, այսինքն եթե մտնում ես ինչ-որ խանութից առնում ես, օրինակ չի դեմ, ինչ-որ բրենդի հագուստ ես առնում, ասում ես իրան կդնեք այդ նվերի տոպրակի մեջ, հա, դնում են ինչ-որ պուջուրիկ բան, բայց դա այնքան տենց ոչ տենց շատ սենց ներկայացուցչական է, որ տենց միտեղ կնեղվես էդի որպես նվեր հանձնես, էլի միշտ տենց լինում էր, մեր մոտ բերում են այդ տոպրակներ, ասում են մի հատ կհանեք մեջից սիրուն ինչ-որ ձևավորում տակ, ու մեր ձևավորման այդ սենց ասեմ մեխնել են էր, որ ինքը շատ սենց կրիատիվ էր, հա, այն որ այնց բրիլյանտի քարեր չէինք շարում վրանի, որ թանք, լիքը, ոսկի ցեպեր չէինք դնում, իրան պրոստը կարողա տենց պուճուրիկ, չի գիտեմ, ծորենի հասկով մի հատ տենց սիրուն սենց լուծում տա այն երեխեքը, որ տենց նայս ասսար ինչ հասարակ ինչ սիրուն այս ամեն ինչ արված, ու էդի գնահատվեց, պրոստը խնդիրը էնա, որ ես այդ ամեն ինչը միշտ ինձ ասում են, որ ինչի չի ինքը շարունակական, հա, ինչի կարճ ժամկետ, մեր մոտ մի քիչ այդ բանը դեռ այդքան չի զարգացել, որ ասենք օգոստոս ամիսն է, հիմա գնաս ծնունդի, տանես այ տենց այդ նվերը սիրուն փակ։ Ինչի՞։ Չգիտեմ, ես միտեղ տենց մտածում եմ, որ դեռ դրան չենք ասել, նոր տարվա թեման ուրիշ է, որ դու նվեր ես առնում, հա, ընկերուհուդ կամ ընկերոջը, այդ պարտադիր պայմանը, հա, որ դու տանես ու ինչ-որ մի հատ սիրուն բան լինի, բայց ծնունդին չգիտեմ, այդ ամեն ինչը կանեն թե չէ, բայց կարելի է մի տարի տենց փորձել ու, հա, երկար տենց երկարաժամկետ այդ ամեն ինչը հասկանալու համար, այդ բիզնեսը արդյոք կաշխատի թե չէ երկար ժամկետով, բայց վստահ եմ, որ Եվրոպայում, նույնիսկ Վրաստան, իրանց մոտ մի քիչ ուրիշ կուլտուրա, վրացիների մոտ, հա, իրանք այդ դրան ավելի շատ տեղ են տալ, իրանք կարող է մի հատ հասարակ աղաման առնեն, բայց ուզենան այդ աղամանը ավելի տենց լավ ձևավորեն, մենք մի քիչ մտածում ենք, որ նվերը տենց ոսկի ցեպ լինի, էլի այս հաստության, դա կարևոր չի ինչի մեջ, դու կարող ես մեջը բացել ոսկին, գույնը տենա ճող զռ, այդ դա էլ էր տենց հերթական բիզնեսների ներկրում, արտահանում տենց մեքենաների, ես իմ կյանքում ամեն ինչով զբաղվել եմ, ես երբեք չեմ ամաչել աշխատելուց ու երբեք չեմ մտածել, որ օրինակի համար, հա, կան մարդիկ, ովքեր մասնագիտությամբ դերասան են, հա, ու ուրիշ աշխատանք չեն անում, մենք դերասան ենք, բայց կան մարդիկ, ովքեր, չգիտեմ, սկսած բանվորական աշխատանքից արել են ու չեն ամաչել, ես տենց մարդկանց հարգում եմ, ես ինքս ուսանող տարիներին պետք է եղել, հա, հենց բանվորություն եմ արել,
ու երբեք դրա մասին չնանվանում բան։ Ուսանող ժամանակ, երբ որ մենք կուրսի տղաներով տղեկով գնում ենք, ինչ որ մի հատ բան ենք անում ու չգիտեմ, աշխատում ենք մի օրում 5000 դրամ կամ 10000 դրամ, այդ տենց թույն էր։ Այդ առաջին աշխատած, հիշում եմ, այսօր օրացում առաջի աշխատածս 20000 դրամ էր, որ քանի տարեկան էի, 15-16, տենց 0 կուրսում էի սովորում, այդ նախապատրաստական, դե բոյով էի, ինչպես միշտ, ես սենց եմ ծնվել, հա։ Տենց այն ժամանակ տարածված էր, չէ, հիմա էլ երևի չի դեմ, Ձմեր պապից Զունանուշ, այդ գրասենյակները, որոնք ամանորյա օրերին գնում էին։ Առաջին անգամ, երբ որ գնացի, տենց որպես Ձմեր պապի աշխատեմ, տենց հենց ամանորի գիշերն էր, որ ես տուն պիտի չգայի մոտավորապես 10 ժամ, ու պիտի աշխատեի Ձմեր պապի։ Ու տենց եթե չեմ սխալվում, տենց 20000 դրամ էր, էլի այդ բան աշխատավարձ, որը 10 ժամ է, ես պիտի գնամ ու տենց արել ձեզ, բան, տենց երեխաներին ուրախացնեմ, բայց այդ առաջի աշխատած 20000 դրամը տենց շատ տենց բան էր, էլի, որ տենց փող եմ աշխատել ես, բան, այդ զգացողությունը տենց շատ հետաքրքիր է, բայց այ հիմա տենց համ պատմեմ, համ էլ հիշում, մի հատ դեպք, մենք տունը մի հատ վիդեո ունենք, վիդեո էլ ինքը VHS-ի վրա է, հենց եղբորս 10-ամյակն է, ես 5 տարեկան եմ, թե 4.5 բան, այսինքն այդ առաջի գումարն է, որ աշխատել եմ, այսինքն այն ժամանակ դա շաբաշ կար, չէ՞, այսինքն որ պարում էին մարդկանց ձեռը, փող էին դնում, իմ աշխատանքը ի՞նչն էր, որ փողը դնում էին մարդկանց ձեռը, պարում էին, ես գնում էի փողերը հավաքում, վերում հաշվում դնում էի ջեբը։ Այդ առաջի աշխատանքս էր, այդ վիդեոն կա հիմա։ Հարցազրույցներից մեկի ժամանակ շեշտել ես, որ սկսել ես գրել պիես, հիմա որ փուլում է գտնվում։ Բայ ես մի հատ վատ սովորություն ունեմ, ես կարող եմ մի բանը սկսեմ, շատ սենց տեմպո, բանով եմ, որ սենց կպնեմ, կրակը վարվի մեջ բան, օր ու գիշեր նստեմ, անեմ, ու մի օր սենց գա, սենց առավոտ արտանա, որ պիտի շարունակեմ, սենց նստեմ, ու չշարունակեմ։ Այ հիմա հետա, որ այդ պիեսը գրել եմ, գրել եմ, ու եկա մի օր, որ հասկացա սենց, որ էլ չեմ կարողանում գրեմ, ես չեմ սիրում տենց մեխանիկորեն տեքստեր, էլ ես այդ գրել եմ ինչ տենց այն, որ հոգևոր կճուճը սա լցնում եմ այս կյանքում, տենց ես որ գրում եմ, նստում տենց կտրվում եմ աշխարհից, տենց այդ իմ բանն է, նիրվանան ասեմ, ինչ ասեմ, տենց կայֆ եմ ստանում ես այդ ամեն ինչից, բայց երբ որ ես հասկանում եմ, որ հիմա պիտի գրեմ գրելու համար, ես չեմ կարողանում գրեմ, այսինքն այդ ժամանակ այնքան տենց նուրբ թեմա է վերցրել, եկել է։ Ինչի մասին էր։ Ինչի մասին էր։ Պատմեմ Տորիս պիեսը։ Ես պատմեմ հիմա ինչ-որ մեկը կվերցի, առայգարակ կգրի, կբեմադրի, կդառնա կինո այդ ամեն ինչը, բայց չեմ պատմի, հեսա որ անջատ եք տեսախցիկներն, մի երկու բառով քեզ կասեմ, բայց ինքը շատ հետ շատ սենց այն որ տենց բան այսօր չես տեսնի, էլի մարդկանց մեջ չեմ չկա տենց օրի նման օրինակ բաներ, այսինքն մարդու կարելի ասել ինքը տենց տենց մեծություն սիրո մասին է, ինչքան մարդ կարա սիրի իր կնոջը ու ամբողջ կյանքը դնի մի կողմ ու ապրի մեկ օրով իր կնոջ համար, այսինքն այդ պիեսը ինքը իրանից ներկայացնում է մեկ օրվա կյանք, որը արդեն տևում է 26 տարի։ Դավիթ, մասնագիտական հիասթափություններ ունեցել ես։ Մասնագիտական հիասթափ, այսինքն մասնագիտությունից հիասթափեմ։ Չէ, մասնագիտությունից չեմ հիասթափել, ուղղակի երևի թե եղել է պահեր, որ հիասթափվել եմ այն մտնոլորտից, որ տիրում է այդ մասնագիտության շուրջ։ Մեր մոտ չի գնահատվում դերասանի մասնագիտությունը, բացարձակապես չի գնահատվում, այսինքն սենց մի հատ բան կա, էլի, որ դու չլինես, մյուս է կլինի, ու ամենավատն էլ ենա, որ ոչ թե տվյալ դերասանը չլինի, մյուս դերասանը կլինի, այլ հա դու չլինես, կգնանք, չգիտեմ, փողոցից մեկին կբռնեն, կբերեն, քո տեղը կլինի, այտենց կա էլի այդ բանը մի քիչ մարդկանց մոտ, որ այտենց բան կա, հա դերասան չես, բան, ասենք այտենց դեպքել է եղել, որ այտենց մասնագիտություններ են հարցրել, այտենց
Ահա դա ես էլ դերասան եմ, լավ տենց էլ է լինում։ Այդ շատ վատ է, էլի, այսինքն։ Ես հիշում եմ մի հատ իմ հետ դեպք եղավ էս վերջերս։ Դեպք ունա, մի հատ մարդ մոտեցավ էս սերիալից հետո, Շիրազի վարդից։ Ինքը եկել էր Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Ես սենց դիմակով, ակնոցով, գլխարկով, ես զարմացա ոնց ինքին ճանաչեց, անկեղծ, ասեմ, դժվար է, էլի, տենց մարդուն ճանաչել։ Մոտիկացավ, Արամ, ես ասում, Արամ ու՞մ է դա։ Ես էլ մոռացել եմ, որ կինոն եմ նկարվում, հա, տենց Արամ այն ամուրը։ Ասում իմ հետ եք, հա, սպասի, Մավարգյանը սպասի։ Հիմա կանգնելա, խոսում ա, գիտես ոնց էր, ինչ հարգանքով էր այդ մարդը խոսում, ինչ հարգանք, սենց անկեղծ սենց այսպես զարմացած նայում էի։ Ասենք նենց էր ինքը խոր, ես հիմա օրինակի համար ստեղ նստած եմ, չէ՞, ասենք չգիտեմ, Ալ Պաչինոն կամ Դենիրոյի ձեռը բռնած, որ մտնի, ասենք ոնց ոտքի կկանգնեմ։ Ինչ կկատարվի, չէ՞, սենց որ սենց կլինեմ մի անգամից։ Անկեղծ իր մոտ, այդ, ու մի քիչ կարա թույլ, բայց այդ տենց բան էր, ինքը այդ տենց էր խոսում իմ հետ։ Եվ որ ասում ա, ես ուղղակի ապշած եմ, բան ասում ա, ինքը պատմում ասում ա, ես պիտի գնամ տուն, պատմեմ, ես օրս էսինչ լավ, էսինչ օր եղավ, որ այն որ սենց ասում եմ, էսինչ ուրախություն տվեցի էս մարդուն, տենց ինքը որ ինձ տեսավ, բայց ինքը եկել ա Ամերիկայից, ու ինքը ինքն էլ ասեց այդ բան, ասում ես զարմանում եմ, որ ձեզ ստեղ, ասում ա, դու եթե լինես Ամերիկայում, նկարվես ամենաամենայն, որ ցածրամակարդակ ճը, սենց հա, ամենավերջի կլասի ֆիլմում կամ սերիալում ու քեզ ինչ-որ մեկը փողոցում տենա, ասում դու չես պատկերացնում, քեզ ինչ կանեն, էլի, որ վաո, բան, այդ բանով։ Բայց այստեղ կա, հա, այդ բանը, վայ մի հատ նկարվենք այն սերիալի տղենա եւ այլն։ Բայց ասում ես ձեր մոտ, ասում ես մի քիչ ուրիշ ձև է, էլի, ասում ես այնպես չեն բանանում, այդքան չեն գնահատում կամ այդքան չգիտեմ, չեմ ասում մեծ արեմ, պետք չի մեծ արել, հա, բայց այդ դերասանի մասնագիտությունը շատ է քիչ մեր մոտ արժե զրկված, էլի։ Ես գիտեմ ինչի ա դա։ Որովհետև նայ, ես դեմ չեմ, երբ որ մարդ կրթություն չունի ու նկարահանվում է։ Ես բնավ դրան դեմ չեմ, որովհետև փորձը իմ կենսափորձը ցույց է տվել, որ կան մարդիկ, որոնք չունեն։ Ժամանակի ես մտածում եմ, որ սխալ է։ Որտեղ քիչ էի աշխատել դերասանների հետ, որոնք չունեն կրթություն, դերասանական կրթություն։ Բայց կենսափորձից ելնելով, երբ որ աշխատում ես դերասանների հետ, խաղում ես, նկարահանվում ես մարդկանց հետ, որոնք չունեն կոնկրետ դերասանական կրթություն, բայց դու իրանց հետ խաղում ես, զգում ես, որ ինքը ավելի լավ պարտներ ա քեզ, քան այն տղեն կամ աղջիկը, որը ունի դերասանական կրթություն, հասկանում ես, որ չէ, նա մի ոպե։ Ուրեմն այնշի որ արտադիր պիտի ունենա, հա, դերասան, այսինքն ինչ որտեղ նաև մարդու ներքին, այդ ներքինից էլ է կախված։ Այսինքն ինքը կարա չու, լիքը մարդիկ այսօր կան, որոնց հետ ես խաղացել եմ, ունեն իրանք դերասանական կրթություն եւ այլ եւ այլն, բայց տախտակ են, թեդ են։ Կան մարդիկ, որոնց հետ ես խաղացել եմ, չունեն դերասանական կրթություն, ես իրանք աչքերի մեջ այսպես նայելով, ես պարտների զգացողություն եմ զգում, ես ադաչա եմ զգում, ես կարողանում եմ ինքս էլ ավելի լավ խաղալ, քան այն մարդու հետ ես խաղում, որ ես նայում ես դեմքին դատարկությունը։ Այսինքն ես հիմա որ ասում եմ, դրա հետ կապ չունի, հա, որ արժե զրկված է, բայց կան լիք, չգիտեմ, պրոյեկտներ ասեմ, սերիալներ ասեմ, նախագծեր ասեմ, որտեղ նկարահանում են, մարդիկ վերստում են նենց մարդկանց, որ տենց նայում ես էկրանով, ախր դերասանը պիտի իրանից, դերասանը պիտի կշիռ ունենա, դերասանը պիտի էսթետ լինի, դերասանից պիտի օրինակ վերցնեն, հասկանում ես, լիքը բաներ կա, ինքը ճիշտ խոսի, չեմ ասում տենց եթե գդալը վերցնենք դնենք անպայման ճիշտ, էս ճիշտ խոսքը չի, հա, ես կյանքում եմ սենց խոսում, ես կյանք բերանս ծրրած այսպես չեմ խոսում, կապ չունի ես իմ ընկերների հետ եմ, թե տանն եմ, թե հիմա ոնց որպես հաղորդման հյուր եմ։ Հա, կարող եմ մի քիչ տենց մի 5%-ով ձգտում եմ ավելի բան խոսեմ, բայց կյանքում եմ ես ժարգոնով չեմ խոսում, որովհետև երբ որ ես միտեղ գտնվում եմ ու կողքս երեխա կա նստած, այդ երեխեն էլ ինձ TV-ով տեսել է, հեռուստացույցով տեսել է, ինքը գիտի, վայ, այն մամ, այն բանն է, կինոյի տղեն է, ինքը ինձ ուրشادիր նայելու է, չէ՞։ Երբ որ ինքը ինձ տեսա, որ բերանս ծուրը ժանիքս ցույց տալով, այնպես բնորոշ բաներ կա, չէ՞, մեր
գենոֆոնդի տեսակի բան։ Տղան պետք է այսպես խոսի։ Երբ որ ինքը տեսավ ինձ, ես տենց եմ խոսում, ինքը ուզելու է, չէ՞ նմանվի։ Այսինքն ուզեմ թե չուզեմ, ես պրոպագանդելու եմ մի հատ սխալ բան, որ այդ երեխան վերցնելու է։ Դրա համար այդ դերասանները, որ ես իսկ եթե նման կերպար քեզ առաջարկեն, որ խաղաս, խաղաս։ Այսինքն նման կերպար ժարգոնային տղայի ասած։ Տես։ Ասեմ չէ ու ասեմ ինչի համար։ Ասեմ մի անգամից ասեմ չեմ խաղա, որովհետև ես ունեցա իմ կյանքում մի հատ նախագիծ, էլի Armenia TV-ում, որտեղ որպես նկարահանվում էի այնպես մեծահարուստի տղա, բայց ոչ այդ ժարգոնով խոսք, պրոստ ինքը բան էր, հարուստ ընտանիքից դուրս եկած տղա էր, որը երբեք չի աշխատել, իր պապան փողը տվել է, ավտոն տվել է, գործը տվել է, մի հատ էլ հենց այնպես վերջում սպասում է, որ գործարանի պապայից հետո ինքը դա, այսինքն ինչ-որ մեկ պերսոնաժ էր։ Ես այդ ամեն ինչը որ նայում էի, այնպես ինչ որ ամեն օր աղջիկների հետ բան, այնպես ինչ-որ պերսոնաժ էր։ Ես ասեմ, որ այնպես հա նկարահանվեցի այդ նախագծում, բան, բայց այնպես որ այնպես մի տեսակ եմ որ ես նայում ես, ասես հա որ աֆրիկյան, որ չէ էլի գնա բան, այնպես ավելաբար դու գնաս բաքսոր կամ չգիտեմ, սպեցնազի տղա խաղաս կամ վայնի խաղաս կամ էլ բան, պատմական կերպար։ Ինչու ոչ, այդ էլ է երազանքներից մեկը, որը կարծում եմ շուտով կիրագործվի։ Ինչի ես երկար պատասխան անջեց, էլի արժե զրկված է դերասանի մասնագիտությունը մեր մոտ։ Ես չգիտեմ, երբ որ ես սովորում եի ու միշտ մեր Արմեն Աղասիչը պատմում էր, ասում էր իր ժամանակ ինքը որ տեսնում էր Խորեն Աբրամյանի բան, այդտենց մարդկանց, այն որ ասում այդ մարդիկ որ քայլում էին, այնպես այն որ ասում է մարդկանց մոտ, այնպես այն ոնց է, ասենք տունը նստած ես, չգիտեմ, մեծ մարդ է մտնում, ասենք հիմա որս փռված լինես, մեծ մարդ մտի, բան է, չէ՞ լինում։ Ահա։ Էս էկող սերունդը չէ արդեն, բայց փարկասու իմ սերունդը ու ինձանից մի քիչ երիտասարդ սերունդը կա դեռ այդ ամեն ինչ, հա։ Ես եթե միտեղ նստած լինեմ, ասենք մի քիչ ազատ, կապ չունի ով մտնի, ինձանից տարիքով մեծ մարդ մտով, ես այդ հաստատ կուղվեմ։ Չգիտեմ ինչի է այդպես, իմ կարծիքով տենց ճիշտ է։ Տենց եկելա, հա, ու տենց է ճիշտ։ Աղասիչը միշտ ասում էր, որ այն ժամանակ որ այնպես Խորեն Աբրամյանին տեսնում էին կամ իրեն այդ սերնդի հա դերասաններին, մարդկանց մոտ ինչ-որ հետաքրքիր այնպես բան էր առաջանում։ Մի անգամ, եթե չեմ սխալվում, ու պատմեց Բաբկեն Ներսիսյանի մասին, որ ծափարում էին փողը, Բաբկեն Ներսյանի տենից ծափարում էին փողոցում, ու այդ ժամանակվա այդ ինչի է տենց եղել։ Մարդիկ իրանցից ներկայացրել են ինչ-որ կշիռ են ունեցել, ինչ որ sense հետաքրիր աուրա է եղել իրան շուրջ, իրանք բան չեն եղել, էլի թեթև sense են, որ այս վիճակները չի տեսակ են եղել, իրանցից ինչ որ բան են ներկայացրել։ Հիմա հռ այն որ չես հասկանում, ով ես, ինչ ես գնում ներկայացնում, ուր ես գնում, ինչ ես գնում, ուր ես հասնելու, կամ այն որ sense բան է եղած, էլի, բայց դուրսը չէ, դուրսը մի հատ ծիծաղալու բան պատմեմ, գնացել էի հանգստանալու Բալի, Ինդոնեզիա, տաքսու ընկերներից հետ էի, տաքսու վարորդին ընկերներս են այդ բան արին, դու գիտես բան, Դավիթը բան Հայաստանում հայտնի դերասան, բան այդ ժամանակ էլ Շանթը ռուսանգելուսում էին նկարում, Սահմանին մի հատ նախագիծ կար, ինքը բան էր, զինվորական դրամա, այսպես ասած, այնպես հատուկ ջոկատայինների մասին։ Այս տղան էլ չի հավատում, ասում դա չէ բան, ի՞նչ դերասան։ Բան, դե ծերեղի կասեն դեռ մի հատ բան արա, YouTube-ում նայի բան, նո։ Այդպես գրեց էս ֆիլմի, այդպես առաջին բանը, այդպես տեսավ, ինձ տեսավ, ասում։ Իսկ ու որ ասում ես դու ես իր լուրջ եմ ասում, դրանից հետո ինձ ասում են միստր Դավիթ, միստր Դավիթ։ Եվ որ իր համար էդի այդպես բան էր, էլի, վсё, Բրեդ Պիտին է ինքը տեսե, էդի մոտավորապես այդպես իրանք այդպես այդպես էին վերաբերվում։ Մեր մոտ չկա։ Մեր մոտ դաս լարիստ է։ Այսպես վիճակ է, էլի։ Դրա համար մտում տենց բան են անում, ասենք, մեկ-մեկ նկարների տակ մորը չեն իմանում, էլի, որ մի քիչ կանտուժենի եմ, հաթաթ բռնում տփում են։ Ասենք, ո՞վ բաներ են գերում։ Եղբայր, մտի գրի, ասա ինչ վատ ես դու խաղում։
Մտի գրի դու ինչ անտաղան դերասան ես, օքեյ, քո կարծիքն է իմ մասնագիտության մասին։ Ասենք մտում գնում են վայն զզվելի տղա է։ Ու գրողը ասենք որ աղջիկ է լինի, ասես հա, այ աղջիկ ջան, այ ինգեր ջան, մոռանում ես ինչի համար ենք հավաքվել։ Ես էլ տես չեմ կարող այդ ամեն ինչը հանգիստանը։ Չեմ կարա տես աչքս փագեմ այդ ամեն ինչի վրա, ասեմ լավ տեսա, բան ինտերնետային կյանքն է։ Չէ, ես տես մի քիչ բան եմ, էլի, ծնունդով Յոնջելախից։ Տես դի բարձրանա, պիտի մենք նենց անենք, ինձանից սկսած բոլորը, պիտի նենց անեն, որ դերասան Աստվածի մասին բոլորի կարծիքը լինի բարձր։ Դա պիտի լինի ոչ թե տենց հա դե դերասան, այլ հա ինքը դերասան է։ Ինքը դերասան է։ Ոնց են ասում, չի դեմ ի՞նչ մասնագիտություն կա, որ ասում են ի՞նչ մասնագիտություն։ Բժիշկ։ Հա, ինքը օրինակ թրկարարների մասին, հա։ Թրկարար, ես նոր խորացել եմ, մտածում եմ թրկարարների կատարած աշխատանքը։ Ու ցենց էկվիվալենտ է անում իրան ստացած աշխատավարձը։ Սարեր զորեր տարբերություն։ Հա, շատ քիչ են ստանում այդ մարդիկ։ Հրշեջների կատարած աշխատանք, ի՞նչ են անում այդ մարդիկ, որ կռիվ են տալիս կրակի դեմ, իրանց կյանքի գնով ստանում են, չգիտեմ, 127000 դրամ աշխատավարձ։ Չես կարող ապրես այդքան փողով Հայաստանում։ Կամ բժիշկները, այն որ լուրջ վիրահատության ժամանակ հասկանես ինքը ինչ անի, ինքը պայքարում է քո տվյալ մարդու կյանքի համար։ Աստված ոչանի մի հատ սխալ բան, իր պատասխանատվության զգացողություն, ինչքան բան է, չէ՞։ Ու բժիշկները համեմատած փրկարարների ու հրշեջների հետ հաստատ լավ են վարձատրվում, բայց ինձ լավ է վարձատրվում։ Ինչ ասելա լավ։ Այդ հարցն է, ինչ ասելա լավ, էլի։ Տարբեր մարդկանց համար այդ շատ տարբեր կարա լինի։ Ինչ որ մարդու համար կարող է, չգիտեմ, 100 դրամը լինի շատ լավ վարձատրություն, մյուսի համար 100 դրամը լինի նորմալ, երրորդի համար լինի շատ վատ։ Հենց որ այդ, բայց դերասանները գլոբալ վերցրած Հայաստանում լավ չեն վարձատրում։ Այդ ես կարամ ասեմ հաստատ, որովհետև իրանք Էլի համեմատականները են տան, հերու չգնանք Ռուսաստանի հետ։ Ռուսաստանում դերասանները ավելի ո՞րն է, մի քանի անգամ բարձր են վարձատրվում, Վրաստան, լուրջ եմ ասում, ավելի շատ լավ են վարձատրվում, քան ստեղ։ Ստեղ այնքան գործ կա այդ ամեն ինչի վրա, այնքան տենց աշխատելու տեղ կա, տենց, բայց դա մենակով չի լինում, էլի, մենակով չես կարա անես, տենց պիտի ֆունդամենտալ այդ ամեն ինչը փոխ ֆունդամենտալ։ Այս զրոյից ցենց պիտի քանդենք, նորից սկսենք այդ ամեն ինչը կառուցել։ Սկսած ֆիլմերից, սկսած օրենքներից, ինչի՞ չէ, կինոյի մասին օրենք, ինչքան գիտեմ, արդեն մշակվում է, եթե չեմ սխալվում, արդեն ներկայացրել են կինոյի մասին օրենք, որ այսքան տարի մենք չենք ունեցել։ Հա, արդեն տենց բան նախադեպը կա։ Այդ շատ լավ։ Այսինքն, սայլը տեղի շարժվելա, մնացելա բրթելով տանենք։ Շիրազի Վարդը նախագիծը քեզ տվեց մեծ լսարան, իսկ ինչ խլեց քեզնից։ Ազատություն ես։ Հա, տենց բանա, չէ, ինչքան դու հայտնություն ես ձեռք բերում, դու չես կարողանում արդեն տենց ազատ տեղա շարժվել, ազատ անել այն ինչ որ ուզում ես։ Ես էլ իմ տեսակով մի քիչ տենց շատ բան մարդ եմ, ազատ եմ, հա, օրինակի համար կարողա ես ինչ որ տեղ նստած լինեմ, շատ բրի անկապ օրինակ եմ հիմա, ոտերս ուզեմ դնեմ, չգիտեմ, կողքի աթոռը, որտեղ հոգնել եմ, բայց հիմա չեմ անում, որովհետև այդ ամեն ինչը կարող է տենց մեկը 5 վայրկյան հետո տենաս Instagram-ում քեզ նշած ու հլես լկտին նայեք, բան, ոնց է իրան պահում հասարակական վայրում, ասենք այ տենց վերնագիր տենաս ու գնաս այդ տղուն գտնելով կամ այդ աղջկան գտնելով զբաղվես, ու տենց օրդ փչանա, այսինքն սա բան վիճակ կա, էլի, մի քիչ արդեն այդ public մարտիկ, հանրային մարտիկ։ Իմ կարծիքով այդ գիտեն ինչա։ Իրանք չեն կարա անեն այն ամեն ինչը ազատ, ու ինչ կարող են անել ոչ հանրահետ, հա, ոչ ճանաչում ունեցող մարտիկ։ Այդ մի քիչ բան է անում։ Ես այսպես ազատ, այսպես գիժ բաներ ունեմ, էլի, իմ մեջ, այսպես չափսերից մինա, այսպես փոքր մոքր եմ, ես շատ այսպես բաներ սիրում եմ անեմ։ Բայց հիմա մի քիչ այսպես ինչ-որ այսպես փակագծերի մեջ ես դնում քեզ։ Երևի էտ է լավ։ Երևի տենց էտ է լավ։ Էտ է լավ, էտ է լիրա, էտ է ամեն ինչում դի գտնես հետաքրքրություն։
Ես կյանքի հետաքրքրությունը կայանում է դրանում, որ ամեն ինչում դու պիտի տեսնես հետաքրքիրը, լավը։ Պիտի մի լավատես լինես, էլի։ Մե այդ լավատեսությունը պակասում է մեզանից։ Շատ է այս մեր, ես անդադ ինչ եմ ասում մեր մեջ, որտեղ չեմ ուզում ինձ անջատեմ, ասեմ ես բանն եմ, բան մնացածը, չէ։ Ինձանից սկսած բոլորիս մեջ է կա այդ ամեն ինչը, չէ՞։ Մի քիչ բան ազգ ենք, էլի մենք ենք, որ սենց ինչա նույն եվրոպացին ու ամերիկացին անծանոթ մարդկանց ժպտում ասում բարե։ Երբ որ առաջ անգամ ես գնացի Եվրոպա ու հասկացա այդ նորմալ երևույթը, որ անծանոթ մարդիկ բարև ասում են, հելո, ասում ծանոթ ենք, ասես։ Այդ առաջինը հետս ուզում ասես, էլի ինչ կա ինձ բարևում ես, բայց դու ասում ես, որ այդ նորմալ է, պրոստո մարդ ասենք հյուրանոցում իջնում ես, հավաքարարը որ գործանում, ասում է good morning, ասենք այդ նորմալ է։ Մենք առավոտ իջի ու ձեր հարևանին ասա բարև Գայուշ ծյոցը։ Ասենք դարձ կարող է նայի դեմքից, որովհետև չես ճանաչում դու իրան, ես բարևում։ Նույնն էլ ասենք այդ բարևելու կուլտուրան չկա մեր մոտ։ Բայց ես անում եմ դա։ Ես օրինակ երբ որ տեսնում եմ օրինակի համար, հա, ինձանից ավելի ավագ սերնդի ներկայացուցիչների, դերասանների, որոնց էկրանից թե ներկայացուցիչներից ճանաչում եմ, բայց անձնապես չեմ ծանոթացել ու չենք շփվել, ես կբարև եմ իրանց ու նկատել եմ, որ իրանց դա դուր է գալիս։ Այդ սերնդին, որոնք քիչ թե շատ աշխարհ են տեսել եւ այլ մի քիչ այլ մտածելակերպի մարդիկ են, այլ արժեհամակարգ ունեն, իրանք այնպես ինչ-որ կոմֆորտ են զգում, որ ավելի կրտսեր սերնդի ներկայացուցիչը իրանց բարև է։ Այդ լավ է։ Բայց այդ չպիտի լինի, էլի մենակ այնպես ավակ սերնդին մենք բարում ենք իրարել, հա, որ տեսնում ենք, կարծում եմ դա նորմալ է, բարևը լավ բան է։ Այդ ժպիտը պետք է, մի քիչ մեզ մեջից պետք է, էլ այդ դարերով եկած էս մաղձ էս արես ինչ արես վիճակի մեջ ենք, փող չկա, բան չկա։ Դավիթ, հեշտ ես ներում մարդկանց։ Հեշտ է, այնպես մի անգամից հեշտ է, առաջի հարցը դինե ներում ես թե չէ, հետո նոր հեշտ է։ Հեշտ եմ ներում, թե չէ։ Բարդ հարցը։ Ոյ, կարող է նենց բան լինի, որ Դավիթն ազանգում է, անջատեմ։ Այդ չգիտեմ ինչ պատասխանեմ այդ հարցին, հեշտ եմ ներում, թե չէ։ Երևի դժվար, ոմ էլ չեմ ներում։ Ոատ բան եմ ասում, հա, ես հիմա ինձ հետաքրքիր է, չէ, ինչքան ինձ թերագնահատեցի, կցեցի, բայց չկներեմ իմ կարծիքով, բայց է որ երևի դժվար, այսինքն կախված է ինչքանով է այդ մարդը իմ կյանքում ինչ նշանակություն ունի, հա, եթե ինքը շատ մեծ նշանակություն ունի իմ կյանքում, չգիտեմ, այդ ոնց որ ավելի դժվար կներես, ես տենց եմ մտածում, բայց եթե հերթական մարդը, որը տենց ինչ-որ, հա, մեջքից խփել է սխալ բան արա քո հանդեպ, հա, օքեյ, մոռացանք, բայց այն մարդը, որը կարևոր է քո համար, կարծում եմ դժվար է ներել, էլի, որտեվ դու մաքսիմալ, եթե ինքը կարևոր է, դու մաքսիմալ իրան տեղ ես տվել, մաքսիմալ ինքը քո համար նշանակություն ա ունեցել, որ ինքն է տենց բան անում, չգիտեմ, էդի ոնց կլինի, պրոստը տենց չի եղել, տենց դաժան դեպքի մեջ, էլի, տենց որ ամենակարևոր մարդը իմ կյանքում ինձ մեջքից խփի, հարկասու դեռ չի եղել։ Ամենատարօրինակ սովորությունը։ Հա, ես մատս միշտ ես բռնում։ Ես նույնիսկ ընդ ուշադրություն որ դարձնես, բանում եք տեսնես, մեր ես հիմա որ եթե Շիրազի վարտում կտեսնես, անկեղծ եմ ասում, այսենց եմ ես միշտ։ Չգիտեմ ինչի, այսենց եմ միշտ։ Քնած ժամանակ գազ տեսնես, սենց։ Լողանալու սենց։ Ավտոքշելու ցելեմ սենց։ Տաղանդ, որ կցանկանայիր ունենալ։ Տաղանդ, որ կցանկանայի ունենալ։ Երևի լավ երկել ու նվագել դաշնամուր։ Ես նվագում եմ, տենց ինքս ինձ երաժշտությունը միացնում, փորձում եմ գտնել, բայց կուզենայի տենց շատ լավ իմանայի տիրապետեի գործիքին, հա, դաշնամուրին, ու տենց երկարվեստը երկելը, նվագելը, այն որ տենց այսենց միշտ տենց ինձ քաշելը, հիմա էլ եմ երկում մենակ լողանալուց, բայց այնպես միշտ սիրում եմ, ես այնպես անընդհատ ժամանակին այնպես զարգացած էր, չէ՞, մեր մոտ այնպես բաներ կար,
կաֆեներ, հա, ակումբներ, որտեղ դու կարողանում ես երկար караոке ասված է, էլի։ Հիմա ինչ որ տենց այդ բանը վերացել է, չկա, այսինքն այս ցիվիլ տեղ չկա, որ դու գնաս ու քո ընտանիքով նստես, փորձես այդ ամենը երկես ու այդ բանը հանես մեջից այդ կրակը հանես երկելու ցանկությունը։ Բայց միշտ սիրել եմ, այ կուզենայի այդպես լավ տաղանդավոր բան լինեի, երկիշ կամ դաշնակահար լինեի, բան շատ լավ նվագեի։ Ամենագժական օրը քո կյանքի։ Ամենագժական օրը, հա, բանում էր Ամստերդամում, շատ հետաքրքիր, դե Ամստերդամում շատ լավ անցնում, ուղղակի երբ որ ես Ամստերդամում էի հարազատ մարդկանց հետ, այդ օրը մի հատ օր կար, որ շատ ֆանտաստիկ անցա, մինչև հիմա տպավորվել է, շատ լավ է, բայց դա չեմ բացի, փակագծերը։ Ինչպիսի աղջիկ ես պատկերացնում քո կողքին։ Ինչպիսի աղջիկ։ Խելացի։ Այնձանից խելացի պիտի լինի։ Այդ որ ասում է մինիմալ բանն է, բոյով։ Գեղեցիկ մարմնով, շատ կարևոր է դա, էլի։ Շատ գինը պիտի գեղեցիկ մարմին ունի, դե չես կարող, ես չեմ կարողանում։ Եվ երբ որ տենց եմ որ ամեն ինչ պիտի տեղը լինի սեքսուալ, հա, դե այդ էտա էլի, էս վիճակը վերում է սեքսուալության, էտա ու հավատարիմ էլի, որ հավատարիմ ոչ թե բան տենց հանկարծ բան լեվի չգնա, այդ վիճակը չէ, այսինքն հավատարիմ ամեն անկեղծ լինի քո հետ, մաքսիմալ անկեղծ լինի, այսինքն եթե ինչ որ մա բան պիտի անի, տենց էլ ասի, դե հիմա կուզես որ ինքը անի թե չես ուզի, դա էլ հարց է, չես ուզում իր հետ մի եղի, բայց եթե ինքը այդքան անկեղծ է որ ասում է ամեն ինչ, այդ հաստատ հարգանքին արժանի է, այդ պիտի գնահատես, այդ պիտի պահես, եթե այդպես մարդիկ այդ այդպես հարաբերություն ունենան, կարծում եմ բաժանումները քիչ կլինեն, իրար հետ անկեղծ պիտի լինի, ու բայց դե բարեմաստություններն էլ կար, հիմա կա ինչ որ մեկը քո կողքի, ես անձնական կյանքին վերաբերող հարցեր ինչ եմ պատասխանում։ Պատմիր քո սիրած անեկդոտը։ Անեկդոտ։ Ինչ պա։ Դա ես բայց ցենզուրայից դուրս է, որ առուտը ժողով է։ Դավայ։ Բոլոր կենթանիներին կանչում է։ Նո պատմեմ։ Դա առուտը ժողով է, անում բոլոր կենթանիներին ավակում է։ Բանը սա հավաքվում են, գալիս են բանման, դպկարյան ինչպես միշտ ուշացած է գալի, առուսը գժված սպասում է, ման ասում մինչև բոլորը չհավաքվեն չեմ ասի, գոշում, դենց բոլորը հավաքվում են, բան սպասում են, մեկը առուսը կանգնում է տրոնին, ասում է ոչմ էս հերիքեր, որ ես հասկանայի մի հատ կարևոր բան, սրանից հետո ես ժողով հայտարարեմ անտառում, ժողով հայտարարելուց հետո կարյան մի երկու ժամ հետո եղալ ուշացած, ասում հանկարծ մի հատ կենթանի եղա, որ 5 րոպե հետո չեղավ այդ ժողովի տեղը, բռնում եմ ու կարյան ասում է, բասակ։ Դա մեղ մենք անասում։ Նկարագրի սերիալ կամ ֆիլմ մի քանի բառով այնպես որ հասկանանք։ Սերիալ կամ ֆիլմ մի քանի բառով, նա կարող եմ ասել բանը, կուրություն, տանգո, Ալ Պաչինոյի ֆիլմ, բառով Էրիկա, կարող եմ ասել ասում բանը շատ հետաքրքիր, լոգլայն այդ ֆիլմի, ասում նա ուզեց պաշտպանել ընտանիքը, ստիպված դարձավ գանգստեր, այդ ֆիլմը եթե հասկացա, թե չէ, ինչո՞ւ, այդ ռուսերն ավելի հետաքրքիր, հայերեն թարգմանությամբ գանգստեր, Банна, кенка айр фильм. А, крестный отец. Захотел защитить семью, стал гангстером. Да, авели бана, айр русен. Давид, շնորհակալ եմ անկեղծրույցի համար. Քեզ էլ մերսի, ես ձեր հաղորդաշարի մաղթում եմ հաջողություն. Շնորհակալ եմ. Լավ հյուրեր ունենաք, հետաքրքիր հաղորդումներ անեք. Ու այդպես, մերսի, հետաքրքիր զրույց։ Հաջողություն, կհանդիպենք։